դոկտոր արվեստագիտության, հսա մատենադարանի հրատարակություն Նիկողոս Թամբիզյանը գրում է, ռուսերեն ասեմ, ոնց որ գրած է, հա, լավ, պրոֆեսոր Կուշնարյով, не зная, намекая на них, в общем, Կուշնարյով, не зная у тамбуристи Հարութինը, այս Թամբուր նվագող Հարութինը, եւ Հակոբոս Այվազյանը ի նեկտրիխ դրուգիխ писал: Мухаммад, Мухаммад является по преимуществу искусством народов мусульманского мира. Существующее мнение о том, что некоторая доля участия в развитии Мухаммада принадлежит и немусульманским народам, в частности армянам, не лишено основания, особенно если вопрос ставится о более поздних формах этого искусства. Асикан Дерчиманалов Кушнарёва, профессор, նշում է, որ հայերը մեծ մասնակցություն ունեն Մուհամմադի ձևավորման, բա որ իմանար Թամբուրիստ Հարութինի մասին եւ Հակոբոս Այվազյանի եւ այլ աղբյուրների մասին, նա վստահորեն կասեր, որ հայերը մեծ ներդրում ունեն Մուհամմադի զարգացման, հենց նշածս Մելիք Աղամալ Մելիք Աղամալովը ունի իր Մուհամմները եւ ինքը Մուհամմների տարածման գործում մեծ ներդրում ունի որպես կատարող։